another question from Armenia side. Շնորհակալություն, Արմենպրես լրատվական գործակալություն, Աննա Գզիրյան։ Պարոն վարչապետ, դուք ձեր խոսքում նշեցիք օգոստոսի 8-ին ստորագրված փաստաթղթերից հետո, թե մինչ այժմ ինչ աշխատանք է կատարվել և ընդհանուր առմամբ նաև նշեցիք, թե ինչ ուղղություններով առաջիկայում ակնկալիքներ ունենք։ Կխնդրեմ ընդհանուր առմամբ գնահատեք Հայաստան-ԱՄՆ հարաբերությունների ներկայիս մակարդակը, իրականացվող աշխատանքների ընթացքը և մոտ ապագայում ինչ կոնկրետ գործողություններ ակնկալենք։ Շնորհակալություն։ Ну, կարծում եմ, այս տեսարանը Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերությունների մակարդակը ընդգծում է։ Այսօր մեր հարաբերությունների մակարդակը բարձր է, քան երբևէ, բայց շատ կարևոր է, որ փոխնախագահի հետ մենք ընդգծեցինք մեր հարաբերությունների հետագա զարգացման մեծ պոտենցիալը։ Իրականում, այո, մենք այսօր բարձրագույն կետում ենք, բայց միայն մեր խոսքում այն օրակարգը, որ մենք նշեցինք, այդ օրակարգի միայն իրականացումը անգամներով է ընդլայնելու մեր համագործակցության շրջանակը, և սա շատ կարևոր է։ Մենք ռազմավարական գործընկերություն ենք հաստատել, բայց կարևոր է արձանագրել, որ մենք հիմա ռազմական գործընկերության կոնկրետ արտահայտություններ կարող ենք ցույց տալ, որոնք շոշափելի են, տեսանելի են, և իհարկե, իմ հատուկ գնահատանքը Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին իր անձնական ներդրման համար, բայց ես նաև փոխնախագահ Ջեյ Դի Վենսին եմ այսօր մի քանի անգամ, այդ թվում անձնական զրույցում, շնորհակալություն հայտնել իր անձնական ներդրման համար, որովհետև մենք գիտենք, թե 2025 թվականի փետրվարի 7-ին Սպիտակ տանը տեղի ունեցած հանդիպումը և մեր շատ բովանդակալից զրույցը և քննարկումը հետագա իրադարձությունների համար ունեցավ առանցքային նշանակություն, ընդ որում ես պարոն փոխնախագահին հատուկ շնորհակալություն հայտնեցի, ինչի համար, որովհետև այդ հանդիպման օրերին դեռ ոնց արտահայտվեմ, որ ճիշտ լինի, Սպիտակ տունը դեռ տրանսֆորմացիայի փուլում էր։ Ես ենթադրում եմ, որ նույնիսկ պարոն փոխնախագահը չէր հասցրել լիարժեք տեղավորվել այդ աշխատանքային միջավայրում, և ես շատ բարձր եմ գնահատում, որ ինքը այդ պայմաններում կարևոր համարեց այդ խոսակցությունը, և մենք հանգիստ, հանդարտ, բավականին երկար և մանրամասն քննարկեցինք այն հնարավորությունները, որ օրակարգը, որ կարող է հասցնել այսօրվա կետին, իմիջիայլոց, և դա առանձնահատուկ գնահատանքի է արժանի, որ այդ միջավայրում, և երբ ես վերադարձա արդեն Երևան, արդեն ազդակները, որ Միացյալ Նահանգների փոխնախագահը արդեն տվել է համապատասխան հանձնարարականներ, ինձնից շուտ հասել էին Երևան, և սա իհարկե պատասխանատվության և պրոֆեսիոնալիզմի մի առանձնահատուկ դրսևորում է, ինչի համար ես իհարկե իմ գնահատանքի խոսքերը և հարգանքի հավաստիքը պարոն փոխնախագահին արտահայտել եմ։